Սահմանադրական դատարանն ուսումնասիրում է նախկին օմբուդսմենի դիմումը, որն Արման Թաթուանը ներկայացրեց պաշտոնավարման վերջին օրը։ Բարձր դատարանը դատավորների կարգապահական պատասխանատվության առնչվող հայցի ուսումնասիրությունից հետո կորոշի, վարույթ ընդունում է այն թե մերժում։ Թաթուանը մեկ դիմումի մեջ բարձրացնում է երկու կառույցի՝ բարձրագույն դատական խորհրդի և արդարադատության նախարարության հետ կապված խնդիրները։ Նախկին օմբուդսմենը համարում է, որ դատավորներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու ընթացակարգը սկզբից մինչև վերջ հստակ ու կանխատեսելի չէ, պարզաբանում է, երբ դատավորը բարձրագույն դատական խորհրդում հայտնվում է իր դեմ հարուցված վարույթներով նիստերին, պետք է ունենա նաև արդար դատաքննության իրավունք, դատական պաշտպանության, երաշխիքներից օգտվելու իրավունքներ, ինչը որոշ դեպքերում չկա օրենքի անհստակության պատճառով։ Միևնույն ժամանակ Թաթուանը նկատում է, բարձրագույն դատական խորհրդի որոշումը բողոքարկման ենթակա չէ, ինչը հակասում է սահմանադրությանը։ Հիմա տեսեք, ցանկացած մարդ, որ մասնակցում է որևէ դատական գործի, չէ, ցանկացած մարդ, որ կողմ է որևէ դատավարության, ինքը գիտի, որ կա հստակ ընթացակարգ, չէ, որ քայլից հետո որն է սկսվում եւ այլն իր իրավունքները կոնկրետ։ Այս դեպքում մենք չունենք այդ հստակ ընթացակարգը եւ նաեւ մենք հիմնավորել ենք մի շարք կոնկրետ գործերի օրինակներ։ Միջդեռ բարձրագույն դատական խորհրդի անդամ Գրիգոր Բեկմեզյանը որևէ ընթացակարգային խնդիր չի տեսնում։ Վերջին ամիսներին տարբեր դատավորների կարգապահական պատասխանատվության ենթարկելու նիստերի մասնակցող Բեկմեզյանը հակառակը կարծում է, որ 2020 թվականին փոփոխված դատական օրենսգրքում ամեն ինչ հստակ է գրված։ Նիստը տեղի ունենում հստակ ընթացակարգով։ Սկզբից խոսքը դրվում է վարույթ հարուցող մարմնին, որը ներկայացնում է իր դիրքորոշումը, այսինքն վարույթ հարուցման հիմքերը, ապացույցները եւ այլն։ Հետո կողմերը հարցեր տալու իրավունք ունեն, այսինքն եւ դատավորը իր պաշտպանները, ներկայացուցիչները եւ ԲԴԽ անդամները։ Հետո խոսքը տրվում է դատավորին կամ նրա ներկայացուցիչներին, որոնք ներկայացնեն իրենց դիրքորոշումը։ Մինչեւ այդ նրանք իրավունք ունեն նաեւ գրավոր պատասխան ներկայացնել բարձրագույն դատական խորհրդին։ Բեկմեզյանը շեշտում է, բարձրագույն դատական խորհուրդը այն մարմինն է, որն ապահովում է դատավորների անկախությունը, բայց դա ամենևին չի նշանակում, որ նրանք չեն կարող ենթարկվել պատասխանատվության։ Ավելին, հենց բարձրագույն դատական խորհրդի կողմից կարգապահական պատասխանատվության ենթարկվելով է նաև ապահովվում նրանց անկախությունը։ Իսկ ԲԴԽ-ն այս դեպքում հանդիսանում որպես արբիտր թույլ չի տալիս, որպեսզի սուբյեկտիվ ցանկություններով կամ անհիմն կարգապահական վարույթներով փորձ կատարվի կամ դատավորների նկատմամբ ճնշում գործադրեն։ Դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու համար 3 կառույց կարող է ուսումնասիրություն սկսել ու դիմել բարձրագույն դատական խորհուրդ։ Դրանք են դատավորների էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովը, արդարադատության նախարարությունը և կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը։ Մարդու իրավունքների նախկին պաշտպանը ևս կարծում է, որ դատավորները պետք է ենթարկվեն պատասխանատվության օրենքը խախտելու համար, բայց ոչ իշխանության որդեգրած մեթոդներով։ Թաթուանը հիշեցնում է իշխանության բարձրաստիճան տարբեր ներկայացուցիչների, այդ թվում և արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանի հայտարարությունը դատավորների մասին։ Հայաստանում կոպիտ հաշվարկներով 40 կոռումպացված դատավոր կա, ազատության եթերում ասել էր նախարարը, պնդելով, շատ դատավորներ սկսել են ինքնաբացահայտվել, որոշակի քաղաքական ակցիաներով, ակտիվությամբ մեկը մյուսին պաշտպանելով։ Կլանային ինչ-որ զգացողություններ կա, ես չեմ ասում, որ բոլորը, օրինակ 93 դատավոր ստորագրում է ինչ-որ հայտարարության տակ, ես չեմ ասում 93-ն էլ կոռումպացված են, բայց մենք տեսնում ենք, որ այնտեղ մի 10, 20, 30 անուն կրկնվում է, հետո լինում է մի ուրիշ ակցիա, որտեղ տեսնենք, որ 4-5-ը են 30-ից հայտնվել են։ Արման Թաթուանը կարծում է, որ նման հայտարարությունները խաթարում են երկրի իրավական անվտանգությունը։ Ակնհայտ է, որ այդ քաղաքական հայտարարությունները ուղղորդվածություն են արդեն ենթադրում իրենցից եւ ստացվում է, որ օրինակ նախապես որոշված դատավորների ցանկ կա եւ մենք գնում ենք այդ դատավորների հետեւից։ Օրենքով արդարադատության նախարարը կարող է դատավորի նկատմամբ վարույթ հարուցել եւ այն ուղարկել բարձրագույն դատական խորհուրդ քննելու։ Այստեղ եւս օրենքի անհստակություն կա, ասում է նախկին օմբուդսմենը, որին հենց այդ հարցով դիմել են մի քանի դատավորների փաստաբաններ։ Ինչ է նշանակում այդ լիազորության իրականացումը։ Ոչ միտեղ չի բացահայտվում, արդյոք օրինակ արդարադատության նախարարությունը կոնկրետ թիրախավորել է մեկ մարդու եւ գնացել է այդ մեկ մարդու հետեւից հատ։ Դատավորներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցը հունվարին բարձրացրել էին հենց իրենք դատավորները։ Հայաստանում 259 դատավոր կա, նրանցից 8-ը հայտարարություններ տարածել, մտահոգություն հայտնելով, թե արդարադատության նախարարը կարգապահական վարույթներ հարուցելով չարաշահում է իր լիազորությունները։ Միջդեռ նախարար Անդրեասյանը հայտարարել է, շարունակելու է իրեն տրված այդ գործիքը կիրառել դատական համակարգի զտման համար։ Ընդհանրապես, դատական համակարգը կոռուպցիայից մաքրելու խոստումներ իշխանությունները պարբերաբար են հնչեցնում։ Արդարադատության նախարար ուսումնից ազատությանը փոխանցեցին միայն, որ սահմանադրական դատարան մուտք արված գործերի մասին մեկնաբանություններ չեն տալիս։